Սեպտեմբերի 28-ին Նինոց Մինդայի երիտասարդական կենտրոնի և Գյումրիի ընտանիք մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնի համատեղ ուժերով կազմակերպվել էր համերգային ծրագիր «Հողանջ ցնծության խորագրով», որը նվիրված էր մեծագույն երգահան Կոմիտասի 150-ամյա հոբելյանին։ Ցերեկույթին ընդգրկված էին երգ, արտասանություն, պար, ինչպես մեր կենտրոնի սաների մասնակցությամբ, այնպես էլ Գյումրիի կենտրոնը ներկայացնող սաների մասնակցությամբ։ Քանի որ նա եղավ մեր մշակույթի հիմնական մասունքների համակարարը և մեր մշակույթի, այսպես ասած, ցակուցիկ եղած մշակույթի հիմնական սոսնձողը և մեր մշակույթի պահպանման հայկական երաժշտության հիմնակարը դարձավ և դասական երաժշտության հիմնադիրը։ Մեր հիմնականում այս համերգաշարի նպատակն է մեզ, ձեզ, մեր գալիք սերնդին ներկայացնել Կոմիտասյան երգն ու երաժշտությունը, ինչու՞ չէ նաև պրոպագանդել և պահպանել, դառնալ պահպանողը և տարածողը նրա ստեղծած երաժշտությամբ։ Կազմակերպված է և Նինոս Մինդայի երիտասարդական կենտրոնի սաների կողմից և Գյումրիի ընտանիք կենտրոնի երեխաների կողմից։ Միջոցառումը նվիրված է Կոմիտասի 150-ամյակին։ Միջոցառման ընթացքում ելույթ են ունենում երկու կենտրոնի երեխաները համատեղ ուժերով, որտեղ կներկայացնեն մեզ բանաստեղծություններ նվիրված Կոմիտասին, երգեր և պարեր։ Մենք ունենք մեծեր, որ հսկայական ազդեցություն և անգնահատելի ներդրում են ունեցել մեր մշակույթի ու արվեստի մեջ։ Նրանց շարքին է դասվում Կոմիտասը։ Կոմիտաս Սողոմոն Գևորգի Սողոմոնյանը ծնվել է 1869 թվականին։ 1881-ից 1993 թվականներին սովորել է Էջմիածնի Գևորգյան ճեմարանում։ 1894 թվականին ձեռնադրվել է Աբեղա և ստացել Կոմիտաս անունը։ Հողոցով սեր, կապույտ երկինքն էր երում, կարմիր երկիրն էր ջերմում, հուր ու հարավ, հև ու հև, հանից ուտ օդ էր բերում, հոգիս եկավ հովի պես, սերը սրտում ձովի պես, ծոցին պարթեր, ասաց, տես, քեզ սիրելու եկա ես, որդ ու քրքում էր բուրեց, սիրտը սրտում գուրգուրեց։ Amen.
եկել ենք Գյումրիից, ընդանենք մանկապատանեկան կենտրոնն ենք ներկայացնում, ես այնտեղ դասավանդում եմ ազգագրական երկու պար։ Թե Կոմիտասին ինչքան եմ սիրում եւ ինչու եմ սիրում, այդ իմ եղել է շատ փոքր ժամանակ, երբ ես զբաղվել եմ երաժշտությունով։ Ես ժողովրդական երգիչ եմ եւ եղել է իմ մեջ այդ ամեն ինչը։ Թե սովորած տարիներին կոնսերվատորիայի եւ թե հիմա փորձում եմ ինսաներին սովորեցնել մաքուր եւ ճիշտ հայկական երգ եւ երաժշտություն, որը մեզ ժառանգել է մեծ Կոմիտասը։ Մենք, ես ասեմ, որ միշտ սիրված ենք եղել Ախրիկալակում։ Ես շատ մեծ սիրով եմ այստեղ միշտ, երբ իմանում եմ, որ Ախրիկալակ ենք, այստեղաց հանդիսատեսը մեր հանդիսատեսն է։ Շատ ջերմ, շատ հաճելի, շատ հյուրասեր, շատ լավը, ամեն ինչ նորմալ է։ Ընտանիք մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնը եւ ջավախի երիտասարդական կենտրոնները տարիներ շարունակ բարեկամական կամուրջ խորագրով փոխադարձաբար ծրագրեր են մշակել եւ մեր շրջանի սաները ներկայացել են Գյումրիում ընտանիք կենտրոնում։ Ընտանիք կենտրոնը բազմից է անցկացրել վարպետաց դասեր, որոնք շատ կարեւոր են եւ ուսուցողական արվեստի եւ արհեստի լայնածավալ բաժնում։ Ներկայացնում ենք կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության ընտանիք մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնը։ Կենտրոնը իրականացնում է մի շարք ծրագրեր նախարարության ֆինանսավորումով եւ այս տարի այդ մեր կրթական եւ մշակութային ծրագրերից մեկը Կոմիտասի 150-ամյակի նվիրված խոհանցնցության ծրագիրներ, որի շրջանակում իրականացրել ենք համերգային ծրագրեր սեպտեմբերի 26-ին Հարի Ջաբանկում, ծրագրի շրջանակում նաև նախատեսվում է Շիրակի մարզի 6 համայնքներում եւ իհարկե, քանի որ մշակույթային ծրագիր է, անպաշտպան մաս չեն կարող թողնել Ջավախտը, քանի որ այստեղ մեր երկար տարիներ համագործակցում են Ախրկալագի եւ Նինուց Մինդայի կրտամշակույթային հաստատությունների հետ եւ ծրագրի շրջանակում այս պահին գտնվում ենք այս հաստատությունում եւ պետք է իրականացնենք համերգային ծրագիր համատեղ։ Ասեմ, որ շատ ջերմ ընդունելության արժանացանք, սաները շատ ոգևորված ներկայացրեցին հայոց մեծ վարտապետ Կոմիտասին եւս մեկ անգամ սա մի ծրագիր է, որ երեխաների մեջ դաստիարակչական աշխատանք տարածվեց, որ պետք է շատ կարևորենք մեր հայ մեծերին եւ վարտապետներին եւ մեր երբեք չպետք է մոռանանք այն մարդկանց, ովքեր հիմք են դրել մեր երկի ստեղծմանը։ Նոյեմբեր ամսին Նինոց Մինդա եւ Ախալքալակի երիտասարդական կենտրոնները կայցելեն Գյումրի, որտեղ կլինի ամփոփիչ միջոցառում նվիրված Թումանյանի եւ Կոմիտասի 150-ամյակին։